Ընտրություններին ում եք աջակցելու, որ ուժին։ Կարևորը Փաշինյանին չեմ աջակցի, հլը չեմ կողմնորոշել, բայց իրան հաստատ ոչ։ Ինչու, ինչով է ձեզ հիասթափեցրել։ Այ ասում է ամենաշատը ես եմ երկրի մասին մտածել, ես եմ տատիկ պապիկների մասին մտածել։ Տատիկ պապիկների մասին սկսեց մտածել հենց ընտրությունների առաջ, մինչև այդ չէր հասկանում այդ 10,000 դրամը ինչ պետք է անի տատիկ պապիկին։ Ամեն ինչը, իր այդ խոսելու ձևը, անշնորհք, ոնց կարելի է մարդկանց անպատվել, ես չեմ հասկանում։ Ինչ ասեմ, շատ եմ հիասթափված էլ, որ տղամարդ չի, խոսք ա տալիս, չի կատարում։ Ասում ա փախած եմ, փախածը ինքն ա, կռվից հետո չէր փախել, պահկվել է, հազիվ գտան։ Չէ, լուրջ եմ ասում։ Հետո այտենց պարտությունից հետո պետք է ինքը ինքը մարդ իրան սպաներ, ոչ թե ուրիշներին ասել, ինչ եք սաղ մնացել։ Իսկ քաղաքացիների հետ նրա շփումները ինչպես է գնահատում, միջադեպեր է հաճախ ունենում, կանանց հետ է վիճում։ Ահավոր, ավելի անշնորհք շփում ես սովորական մարդուն վայել չի, որ մնաց ղեկավարին։ Իսթերիկի մեկն ա, էլի։